թող հեռանա այդ փտած արքայազն ջոնան։ Այո, հազար տարի էլ որ ասի աշխարհը կերկի, մի անգլիացի հանրա ճանաչար քային կգովեքի։ Նա ոչ օրեն դրել գիտեր, ոչ վեհ իրեն պահել, բայց մինչ Ռիչարդ արքան մեր դաշտում կմարտն չեր։ Մենք սարայու, մենք սերտ նեղաց, հիմար արքա ջոնի ստիպած, և նա իտնակոչ արքան է Անգլիայի, և նա իտնակոչ արքան է Անգլիայի։ Նստում է նագահին հսկա, իպրև ազնիվ արքա, և փոքր շան նման հաչում, ասես խեղկատակ բեմում, ու միշտ գորում է զայրույթից, իր ձայնն է բարձրացնում, հետո մայրիկին է կանչում, ու մատն է անվերջ ծծում, և ուրիշ ոչնչով չի զբաղվում, և ուրիշ ոչնչով նա չի զբաղվում, ուզում է նա հայտի լինել որպես արքա ջոն առաջինը։ Նվագիր, փոքրիկ, նվագիր! Արի, ջոն, բարի, տղա, բարի! Միշնահարկեր է հավակում և մեզ հացից զրկում, հուդը նրան է թալանում և մեզ է կերակրում։ Այո, կարի դեր կան մարդիկ ուրախ անպախ մեր ճոկադում, մենք ճանապարը կգտնենք, փողերը հետ բերենք։ Միշնա գլխի կընկնի, թե ինչ է կատարվում, Ռոբինը թալանեց։ Թող ես դատար գրպաններով արքային, Չարդախ է նա, տհաճ է նա, ստոր է նա, ահաբոր է, հսլխոտ է, զզվելի է, արքայազն ջոնը Անգլիայի,